Բարև սիրելի հայրենակից, Արմատ մեդիայի եթերում Ադրբեջանի կուլիսներ հերթական հաղորդաշարն է։ Այսօր խոսելու ենք իշխանության ամենասիրելի թեմաներից մեկի մասին՝ ինքնիշխան Հայաստանի մասին։ Ինքնին բառը ինքնիշխան Հայաստան իհարկե շատ գրավիչ է, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջին 2 տարում ինքնիշխան Հայաստան բառը այնքան շատ են կիրառել, որ թերևս թվում է, որ սա հեքիաթային աշխարհից է։ Պետության ինքնիշխանությունը իհարկե սակարկելի չէ, սակայն որպեսզի այն սակարկման առարկա չդառնա, հարկավոր է հասկանալ, թե արդյոք տվյալ երկրի իշխանությունը սպասարկում է սեփական ժողովրդի շահը կամ պետության շահը առհասարակ։ Ինքնիշխան պետություն ասելիս առաջին բանը, որ գալիս է մեր մտքին, իհարկե այն է, որ տվյալ պետության որոշումները չեն թելադրվում դրսից, սակայն ես կբերեմ ընդամենը 2 օրինակ, չնայած դրանք շատ են, որպեսզի համոզվենք, որ Հայաստանի Հանրապետության որոշումները թելադրվում են հենց դրսից, այսինքն երևի թե Ադրբեջանից։ Այդ 2 թեմաները վերաբերել են առաջինը Հայաստանի Հանրապետության սահմանության փոփոխությանը եւ երկրորդը վերաբերվում է Արևմտյան Ադրբեջան ասվածին, որը վերջերս է հայտարարություն տարածել։ Վերջին 2 տարվա ընթացքում Ադրբեջանի կողմից պարբերաբար պաշտոնական մակարդակով լսում ենք, որ խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ հնարավոր է միայն այն պարագայում, երբ Հայաստանի Հանրապետությունը փոխի սահմանադրությունը։ Եվ այսօր ունենք այնպիսի իրավիճակ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ուղղակի հլու հնազանդ կատարում է մեր թշնամիների պահանջը։ Սիրելի հայրենակից, Սահմանադրությունը մեր պետության մայր օրենքն է, որով կառուցվածքային առումով պետությունը ձևավորվում է եւ հետագայում դառնում որպես կայացած պետություն։ Բայց արուտես, որ Ադրբեջանի Հանրապետությունը պարբերաբար խոսում է Հայաստանի սահմանության մասին, իհարկե կեղծիքի պնդմամբ, որ իբր թե այնտեղ առկա են որոշակի տարածքային պահանջներ։ Բայց որպեսզի իմ փաստը ավելի հիմնավոր լինի, եկեք մեկ պարզ օրինակով դիտարկենք, թե ինչ են ասում Ադրբեջանում Հայաստանի Հանրապետության սահմանադրության մասին։ Ադրբեջանի լրատվականներից մեկը, որը իդեպ պաշտոնական արմատներ ունի, հրապարակել է ահա այսպիսի հոդված։ Ադրբեջանի հետ խաղաղության համար մնացել են 2 հարցեր՝ փոխադարձ միջազգային հայցերից հրաժարումը եւ ԵՄ դիտորդական առաքելության դուրսբերումը սահմանից։ Բացի այդ, Բաքուն պահանջում է, որ Հայաստանը փոխի սահմանադրություն եւ լուծարի ԵՀԿ Մինսկի խումբը։ Ադրբեջանը պնդում է, որ Հայաստանի սահմանադրությունը հղում է անում անկախության հռչակագրին, որտեղ ըստ Բաքվի կան տարածքային պահանջներ, եւ դա խոչընդոտում է խաղաղությունը։ Երևանում արդեն սկսել է նոր սահմանադրության նախագծի պատրաստումը։ Այս մեջ բերված ադրբեջանական հոդվածի պահանջներից առնվազն մեկը, այսինքն ԵՀԿ Մինսկի խմբի լուծարումը արդեն իսկ կատարված է։ Կատարվում է նաև ակնհայտ Հայաստանի Հանրապետության այսպես կոչված նոր սահմանադրության փոփոխություն, այսինքն գրվում է նոր սահմանադրություն։ Թերևս մեջ բերված այս 2 փաստերը արդյոք չեն հուշում, որ Հայաստանի Հանրապետությունը 2021 թվականի Նիկոլ Փաշինյանի վերընտրվելուց հետո բավականին հեռու է գնացել ինքնիշխանություն ասվածից։ Թերևս այս հարցի պատասխանը կթողենք հաղորդման վերջում, իսկ հիմա անդրադառնանք երկրորդ խնդրին, այսինքն Արևմտյան Ադրբեջանի կողմից հնչած ամենավերջին հայտարարությանը։ Դուք պատկերացնում եք Ադրբեջանի քաղաքական լկտիության մակարդակը, երբ Արևմտյան Ադրբեջանը 3 հրապարակել էր մի հայտարարություն, որտեղ հանգամաններից անդրադարձել է Սամվել Շարամանի կողմից Հայաստանի Հանրապետության դատական համակարգի ներկայացված հայցը, այն է չեղյալ ճանաչել 2023 թվականին Ադրբեջանի հարձակման հետևանքով Շարամանյանի կողմից ընդունված այն որոշումը, որը վերաբերվում է Արցախի լուծարմանը։ Նախքան բուն տեքստին անդրադառնալը կուզեմ ուշադրություն դարձնեք Ադրբեջանի քարոզչական դաշտից եկող մի շարք ձևակերպումներին, մասնավորապես ռևանշիստ ուժեր, իհարկե սրանք չակերտների մեջ եւ իհարկե չակերտների մեջ խաղաղությունը խոչընդոտող ուժեր։ Այսինքն Ադրբեջանը պարբերաբար թիրախավորում է այն անձանց եւ այն կառույցներին, որոնք միտված են Հայաստանի Հանրապետության իրական ինքնիշխանությունը պաշտպանելուն եւ իհարկե դեմ են Ադրբեջանի համար հաջող քաղաքականություն վարելուն։ Իսկ հիմա փաստերով Եթե Հայաստանի դատարանը իսկապես ցանկանում է նպաստել 2 ժողովուրդների միջև հաշտությանը, ապա պետք է ընդունի որոշումներ, որոնք դատապարտում են արևմտյան ադրբեջանցիների իրենց հայրենի բնակավայրից արտաքսումը, ինչպես նաև գերեզմանների ու մզկիթների ոչնչացումը։ Սա եւս մի ցցուն փաստ է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բոլորովին էլ ինքնիշխան Հայաստանի մասին չէ, այն պարզապես Ադրբեջանի կողմից թելադրվող քաղաքական օրակարգ սպասարկելու մի փոքրիկ խմբակ է։ Այս հայտարարությունը խոսում է այն բանի մասին, որ Ադրբեջանը առաջին հերթին միջամտում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, այսինքն ինքնիշխանությանը։ Եվ երկրորդ, երբ ուշադրություն ենք դարձնում այս որոշման հիմքի վրա կայացած Հայաստանի Հանրապետության քարոզչական դաշտին, ապա ակնհայտ է, որ նման որոշմանը նաև դեմ է Հայաստանի իշխանությունները։ Եթե սա ինքնիշխանություն է, ապա դժվար թե ես կարողանամ պնդել, որ Նիկոլ Փաշինյանը նաև ճշտախոս է։ Ինքնիշխանությունը չի չափվում հայտարարություններով, այն չափվում է միայն այն բանով, թե որքանով է պետությունը պաշտպանված արտաքին միջամտությունից։
Այս ամենը խոսում է այն բանի մասին, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը դարձրել է սեփական գրպանի մանրադրամ։ Իսկ գիտեք ինչու։ Պարզ է, իր աթոռը պահելու համար։ Ձեզ հետ է ես, Ադրբեջանի հարցերով փորձագետ եւ միջազգայնագետ Գառնիկ Դավթյանս, լավ եղեք, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։